Թամարա Գլոբան անվանում է այն կենդանակերպի նշանները, որոնք բախտավոր կլինեն 2026 թվականի ապրիլին։ Ո՞ր կենդանակերպի նշանները կստանան ճակատագրի աջակցությունը 2026 թվականի ապրիլին։ Խոյերն ու ցուլերը կարող են ակնկալել հաջողություն և նոր հնարավորություններ։ Կարդացեք ավելին հոդվածում։ Ապրիլը ավանդաբար կապված է փոփոխությունների և նոր հնարավորությունների հետ, հատկապես նրանց համար, ովքեր պատրաստ են գործողությունների։ Աստղաբան Թամարա Գլոբայի խոսքով, այս ամիսը կարող է փոխել իրադարձությունների ընթացքը որոշ կենդանակերպի նշանների համար։ Խոյերն ու ցուլերը ուշադրության կենտրոնում են, աստղերը նրանց խոստանում են բացառիկ հաջողություն և աջակցություն։ Խոյերի համար ապրիլն այն ժամանակն է, երբ կարևոր է համառել և մնալ ճիշտ ուղու վրա։ Ամսվա առաջին կեսը խոստանում է անսպասելի, հաճելի իրադարձություններ, որոնք կարող են նշանավորել նոր սկիզբների սկիզբը։ Այս ժամանակահատվածում արժե կենտրոնանալ ձեր ծրագրերի վրա և չվախենալ քայլեր ձեռնարկել փոփոխությունների ուղղությամբ։ Ապրիլի երկրորդ կեսը կօգնի ամուր հիմք դնել ապագա հաջողության համար, եթե դուք օգտվեք պահից և օգտվեք ներկայացված հնարավորություններից։ Ցուլերի համար ապրիլը կբերի ընտանիքի և ընկերների աջակցություն։ Ձեր շուրջը կհայտնվեն նոր մարդիկ, ովքեր կարող են կարևոր դեր խաղալ ձեր մասնագիտական և անձնական կյանքում։ Համատեղ նախագծերը և ապագայի ծրագրերի քննարկումները խոստանում են կայուն եկամուտ և զարգացման հեռանկարային ոլորտներ։ Հատուկ ուշադրություն պետք է դարձնել անձնական հարաբերություններին։ Անսպասելի հանդիպումը կամ ծանոթությունը կարող է ամբողջությամբ փոխել ձեր առօրյան։ Ամսվա վերջում հորիզոնում կհայտնվի ազդեցիկ կին, որը պատրաստ է առաջարկել ֆինանսական աճի հետաքրքիր տարբերակներ։ Կարևոր է չբաց թողնել նրա աջակցությունից օգտվելու հնարավորությունը։ Ինչպես նշում է Թամարա Գլոբան, ապրիլը բոլորի համար հեշտ չի լինի, բայց խոյերն ու ցուլերն են, ովքեր կզգան ճակատագրի բարեհաճությունը։ Մյուս նշանների համար ամիսը կարող է փորձության ժամանակաշրջան լինել, բայց նույնիսկ դժվարին իրավիճակներում կարևոր է պահպանել ինքնավստահությունը և չհրաժարվել ձեր նպատակներից։ Փիթերբուրգ2.ru-ի տվյալներով, գարունը հաճախ բերում է անսպասելի փոփոխություններ, որոնք նշանավորում են կյանքի նոր գլխի սկիզբը։ Թամարա Գլոբան հայտնի ռուս աստղագուշակ է, որի կանխատեսումները տարածված են լայն լսարանի շրջան։ Նա պարբերաբար կիսվում է մոլորակների ազդեցության վերաբերյալ իր դիտարկումներով մարդկանց ճակատագրերի մասին և օգնում է գտնել օպտիմալ լուծումներ դժվարին իրավիճակներում։ Նրա խորհուրդները հաճախ դառնում են հենախեն այն համար, ովքեր աջակցություն և ոգեշնչում են փնտրում փոփոխությունների ժամանակներում։ Իր բազմամյա փորձի և մանրուքի նկատմամբ մանրամասնակիտ ուշադրության շնորհիվ Թամարա Գլոբան արժանացել է աստղագուշակության սիրահարների վստահությանը։ Տիեզերքը մինչև 2026 թվականի մարտի վերջը անակնկալ ունի այս չորս կենդանակերպի նշանների համար։ Չնայած դա հիմա լիովին նկատելի չէ, մակերեսի տակ մի կարևոր բան է աննկատ կառուցվում։ Չորս կենդանակերպի նշանների համար մինչև 2026 թվականի մարտի վերջը ընկած ժամանակահատվածը կրում է իրական շրջադարձային կետի էներգիա։ Մի ամիս, որը կարող է փոխել ուղղությունը, առաջնահերթությունները և նույնիսկ կյանքի երկար ճանապարհը։ Առաջին հայացքից ամեն ինչ կարող է դանդաղ կամ անորոշ թվալ։ Կարող է առաջանալ ուշացման զգացում, բայց սա լճացում չէ, այլ նախապատրաստություն։ Մարսի ազդեցությունը խոստանում է վերադարձ շարժմանը, էներգիան վերադառնում է ձեզ, թեև ոչ անընդհատ հոսքով, այլ ալիքներով։ Կարող են լինել դադարներ, մտորումների պահեր, հարկադիր կանգառներ, բայց այս դադարները չեն նշանակում ձախողում, դրանք ավելի մեծ ռիթմի մաս են կազմում, որը ձեզ բերում է ճիշտ ժամանակին։ Միևնույն ժամանակ Մերկուրին հետադարձ շարժմով դեռևս պահանջում է համբերություն։ Այն խնդրում է ձեզ չշտապել, այլ վերանայել ծրագրերը և պարզաբանել մանրամասները, որոնք այլապես կարող էին հեշտությամբ անտեսել։ Սա կույր ցատկի ժամանակը չէ առաջ, ժամանակն է ուղղել ուղղությունը, վերանայել և ամրապնդել հիմքը, և հենց այստեղ է թաքնված ավելի խորը ճշմարտությունը։ Այն, ինչ իրականում նախատեսված է ձեզ համար, հավերժ չի մնա փակված։ Այն կսկսի հանգիստ և անխուսափելիորեն առաջ շարժվել, երբ ժամանակը գա։ Բայց ամեն ինչ, որ հիմնված է կասկածի, անհամապատասխանության կամ թույլ աջակցության վրա, կարող է սկսել մարել, ոչ թե որպես կորուստ, այլ որպես անհրաժեշտ մաքրագործում։ Ահա թե ինչու է այս ժամանակահատվածն այդքան հզոր։ Խոսքը միայն շարժման մասին չէ, խոսքը համաձայնեցման մասին է։ Մարտի վերջին այն, ինչ մնում է, ավելի ուժեղ, ավելի պարզ և ավելի իսկական կլինի։ Այն, ինչ սկսվում է, կունենա իրական ներուժ, և այն, ինչ մարում է, տեղ կազատի այն բանի համար, որն ավելի շատ համապատասխանում է այն մարդուն, ում դուք դառնում եք։ Սա քաոս չէ, սա վերակարգավորում է։ Եվ նրանց համար, ովքեր պատրաստ են վստահել գործընթացը, այստեղ սկսվում է իսկապես կյանքը փոխող մի բան։ Խոյ։ Խոյ, մինչ Վեներան անցնում է ձեր նշանով, ինչ-որ նշանակալի բան աննկատելիորեն ձևավորվում է։ Վեներան սիրո, գեղեցկության և առատության մոլորակը հնարավորությունների ալիք է բերում։ Ձեր ֆինանսները կարող են սկսել բարելավվել, ձեր անձնական հմայքը կդառնա ավելի կենսունակ, և արդեն առջևում խորը փոփոխությունների մի շրջան է, որը թերևս ձեր երբևէ ապրած ամենագեղեցիկ շրջադարձերից մեկն է։ Միևնույն ժամանակ ձեր նշանի մեջ գտնվող Սատուրնը ապահովում է անհրաժեշտ կառուցվածքն ու կարգապահությունը այդ փոփոխությունները կանխելու համար։ Այն օգնում է ձեզ հավաքել ձեր հանգստությունը, կենտրոնանալ և պահպանել ձեր թափը, որպեսզի Վեներայի ներկայացրած հնարավորությունները չանտեսվեն։ Եվ Նեպտունի նուրբ ազդեցությունը ձեզ դարձնում է ավելի տաք, ավելի նուրբ և ավելի մատչելի։ Ձեզ համար ավելի հեշտ է ցուցաբերել կարեկցանք և ընդունել մտերմությունը։ Բայց Վեներան այստեղ կարծես գտնվում է անծանոթ հանգամանքներում և նրա էներգիան ծավալվում է ոչ ստանդարտ ձևով։ Հետևաբար ներքին վերաբերմունքը ոչ թե հետապնդելու, այլ գրավելու, հատկապես օգտակար է ձեզ համար հիմա։ Վստահեք, որ ձերը կգա առանց բռնության կամ ճնշման, երբեմն նույնիսկ ամենաանսպասելի ձևերով։ Հիմա կարևոր է, որ դուք համատեղեք հմայքը կարգապահության հետ, բացությունը ինքնահարգանքի հետ և մտնեք փոփոխությունների մի շրջան, որը կաջակցի և ձեր սրտին, և ձեր երկրային նկրտություններին։ Ձկներ։ Ձկներ, 2026 թվականի մարտի վերջին ձեզ համար շատ հզոր պահ է կառուցվում։ Այս ամիս ձեր նշանում խիտ էներգիա է կուտակվում, որը ձեր ներկայությունը զգացնել է տալիս, նույնիսկ եթե շարժվում եք լուռ և առանց ավելորդ աղմուկի։ Սա ժամանակն է ձեզ ավելի կենտրոնացած, ավելի կենսունակ և ավելի կապված զգալու ձեր սեփական ուժի հետ։ Այս ժամանակահատվածի գլխավոր պարգևը ձեր ներքին ուժի վերադարձն է։ Մինչ Մարսը ձեր նշանում է մնում մինչև ապրիլի 9, էներգիան, քաջությունը և կամքի ուժը կարծես վերահաստատվում են ձեզ մեջ։ Դուք ձեզ ավելի զգոն, ավելի պարզ և ավելի վճռական եք զգալ այն ոլորտներում, որտեղ նախկինում տատանվում էիք։ Եթե առաջանան հակամարտություններ կամ դժվար իրավիճակներ, դուք դրանք կկարգավորեք այնպես, որ նույնիսկ ինքներդ ձեզ զարմացնեք։ Մարսի ազդեցությունը պարզություն և ուժ կապահովի, կտրուկ և անսպասելիորեն խզելու կապերը հակառակորդների կամ ձեր կյանքը թույնավորող ցանկացած բանի հետ։ Միևնույն ժամանակ Մերկուրին ձեր նշանում հետադարձ դիրքով ուժեղացնում է ձեր դիտարկման և մտավոր սրության ունակությունները։ Ինքնավերլուծությունը, խորաթափանցությունը և ռազմավարությունը դառնում են ավելի ուժեղ, ինչը նշանակում է, որ դուք ունեք այն ամենը, ինչ ձեզ անհրաժեշտ է մարտահրավերներին ոչ միայն ինտուիտիվ, այլև իմաստուն կերպով կողմնորոշվելու համար։ Մարտի 18-ին Ձկների համաստեղծության մեջ նոր լուսինը նշանավորում է շրջադարձային պահ։ Սկսում են ի հայտ գալ նոր հնարավորություններ, նոր ուղիներ և ձեր սեփական ուժը լիովին ընդունելու հնարավորություն։ Սա ժամանակն է վստահելու ձեր ինտուիցիային, ընդունելու ձեր էներգիան և վստահորեն առաջ շարժվելու։ Առաջիկա շաբաթները ձեզ հրավիրում են վերականգնել ձեր ուժը, սրել ձեր միտքը և բացել դուռը այն հնարավորությունների համար, որոնք համապատասխանում են ձեր խորագույն ներուժին։ Կույս։ Կույս, մարտի 3-ին ձեր նշանի լուսնային խավարումն արդեն իսկ առաջացրել ձեր կյանքում կարևոր շրջադարձային պահ։ Նույնիսկ եթե դրա ամբողջ ծավալը դեռ չի դրսևորվել, դուք հավանաբար արդեն զգում եք, որ փոփոխություններ են ընթանում և դրանք նշանակալի են։ Այս խավարումը կարող է օգնել ձեզ ավարտել կարիերայի խոշոր նախագծերը կամ նույնիսկ մղել ձեզ կայացնել համարձակ որոշում թողնելու ծանր աշխատանքը։ Այն ընդգծում է ձեր նվիրվածության արժեքը և մեծացնում է այն հավանականությունը, որ ձեր աշխատանքը վերջապես կնկատվի և կգնահատվի։ Մարտի մնացած մասը ձեզ մղում է աճել ձեր կարիերայում։ Սկիզբը տեղի է ունենում մի քանի մակարդակներում։ Սա ժամանակն է թողնելու պերֆեկցիոնիզմը, ավելի և նոր ձեռ ոչ կրկին որ չհանակի դմիրագած։ Այս կատարված փոքր փոփոխությունները կարող են երկարեցին նախություն շնեն և բացել նոր հնարավորությունների ճանապարհը։ Յուպիտերի աջակցությունը խոստանում է ֆոնին։ Այն բերում է իմաստություն, հույս և հանգիստ զգացում, որ դուք շարժվում եք ճիշտ ուղղությամբ։ Օգտագործեք այդ ժամանակահատվածը վստահելու ինքներդ ձեզ, ընդունել ձեր նվաճումները և թույլ տալու, որ ձեր թեքնեքննադատորեն ի հայտ գան։ Մարտը կարող է հանգիստ շրջադարձային թվատվալ, բայց դրա հետ կրկնել կանդրադառնա ձեր կյանքի նշանակալի և երկարեցին ալիքերով երկար ժամանակ։ Աղեքնոր, աղեքնոր, ձեզ համար նշանակալի պահ է ծավալվում, քանի որ Յուպիտերը, ձեր կառավարիչ մոլորակը, դեռևս դուրս է եկել հետադարձ շարժումից 4 ամիսից։ Այս շրջանում իր հետ են բերում բարգադրման, շարժման ու վերադարձի վստահության խոստում։ Դուք վերականգնում եք ձեր էներգիան, կամքը և կյանքի հանդեպ եռանդը, նույնիսկ եթե այն դեռ չի դրսևորվել իր ողջ ուժով։ Վերջին 4 ամիսները ձեզ համար մարտահրավեր էին, մտորումների ժամանակը և երկար ժամանակվա ներամար զգացմունքային փորձառություններից մեկն էին։ Սակայն այս գլուխն արդեն փակվում է, ճանապարհ բացելով առաջ շարժման և նոր բարձրության համար։ Ֆինանսական հարցերը նույնպես դառնում են հատկապես բարենպաստ։ Աճի, հաջողության և կայունության հնարավորություններն արդեն ի հայտ են գալիս, և այս բարենպաստ հոսքը կշարունակվի առնվազն մինչև հունիսի 30-ը։ Հատկապես կարևոր է հիմա վստահել ձեր ինտուիցիային։ Եթե հետևեք դրան, խոչընդոտները կթվան ավելի տոկուն և վերջին ձերը սկսեն սկսվելու։ Առաջիկա ամիսները կբերեն իրական թափ, կենսունակ հնարավորություններ և ինքնազարգացման զգացում։ Կյանքը ձեզ նոր սկիզբ է առաջացնում, և Յուպիտերի հովանի ներքո դուք գտնվում եք այն կետում, որտեղ կարող եք օգտվել իրական ջուր հնարավորությունից, որն հայտնվում է ձեր ճանապարհին։ Շարունակեք ուսումնասիրել մոգիկը և էզոտերիզմը։ Յուրաքանչյուր նշանի և խորհրդանի հետևում միշտ կա իմաստի մեկ այլ շերտ։